Ժառանգությունը դարձյալ մտադիր է ազգային ժողովի օրակարգ բերել Լեռնային Ղարաբաղի անկախությունը ճանաչող օրինագիծը։ Ընդդիմադիր խմբակցության պատգամավոր Զարուհի Փոստանջյանը ազատության հետ զրույցում ասում էր, թե Հայաստանն այժմ պարտադրված միանում է Եվրասիական միությանը, եւ հատկապես այս համատեքստում Արցախի անկախության ամրագրումը դառնում է պարտադիր։ Հայաստանի Հանրապետությունը պարտադիր պետք է ճանաչի Արցախը։ Եվ դրանից հետո նոր որոշումներ կայացնի այլ ձևաչափերով միջազգային ասպարեզներում հանդես գալու համար։ Զարուհի Փոստանջանի խոսքով, ճանաչելով Ղարաբաղի անկախությունը, Հայաստանը թղթին է հանձնում 20 տարի առաջ ցույց տված միասնական կամքը։ Միջդեռ պաշտոնական Երևանն այսօր նույնիսկ շուրջը չի նայում։ Ամերիկայի հզոր նահանգներից մեկը, Կալիֆոռնիան, Արցախի անկախությունն ամրագրեց։ Հայաստանն իրեն հեռու է պահում այս գործընթացից, փոխանակ ինքը նախաձեռնի։ Ընդդիմադիր պատգամավորի համոզմամբ ճանաչումը նաև կօգնի, որ Ստեփանակերտը բանակցությունների սեղանի շուրջ վերադառնա։ Լինելով միջազգային իրավունքի սուբյեկտ, մենք ինքներս պետք է մեր ճանաչմամբ ուշ տանք Արցախի պետությանը, ձևաչափը պետք է փոխվի, եւ Արցախը ինքը պետք է այո լինի բանակցային կողմ եւ նաեւ հանդես գա միջազգային տարբեր աճաններում։ Ժառանգության հերթական այս նախաձեռնության մասին իշխող հանրապետականը լսել անգամ չի ուզում։ Խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանը վերահաստատեց կուսակցության արդեն մի քանի անգամ հայտնած դիրքորոշումը։ Այն կուսակցությունը չի հանրապետական կուսակցությունը, որ յուրաքանչյուր ամիս իր դիրքորոշումը փոխի։ Դա խոչընդոտել է բանակցային ընդհանուր գործընթացին և չեմ կարծում, որ դրանով մեր հանրապետությանը դրական արդյունք կարելի է ակնկալել։ Զարուհի Փոստանջանը տարակուսած է, այդ հիմա ենք խոցելի, միջդեռ Ղարաբաղի անկախությունը ճանաչելով ընդհակառակը կարող ենք ավելի ճկուն դառնալ, բանակցային գործընթացում ներկայանալով հայկական երկու պետություններով։ Գիտեք, 2006 թվականին, երբ Արցախի Հանրապետությունը ընդունում էր իր սահմանադրությունը, տարբեր տեսակետներ կային, որ պետք չէ այդ սահմանադրությունը ընդունել, մենք կխոչընդոտենք բանակցային գործընթացին եւ այլն։ Կալիֆոռնիայի նման նահանգը, երբ ճանաչում է, ինչն է խոչընդոտվել, դուք տեսեք, թե որևից է խոչընդոտ։ Անկախության ճանաչումը Ծարուհի Փոստանջանի պաշտպանության եւ անվտանգության լրացուցիչ երաշխիք է Ղարաբաղի համար, հատկապես որ բանակցային սեղանին դրված մադրիդյան սկզբունքները տարածքների վերադարձ են նախատեսում։ Այն անձը, որ այդ փաստաթղթի տակ ստորագրել Սերժ Սարգսյանը, խախտել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը, տարածքային ամբողջականության խախտմանը ուղղված պետական դավաճանություն, եւ այս պարագայում խոսել այն մասին, որ մենք կարող ենք բանակցել և բանակցություններ արդյունք են տալիս, դա ուղղակի միամտություն է։ Ժառանգության ներկայացուցիչները Ռաֆի Հովանիսյանի գլխավորությամբ նախորդին Լեռնային Ղարաբաղում էին։ Պնդում են, թե այնտեղից էլ է հնչում այդ պահանջը, նույնիսկ օրենսդիրների շուրթերից, բայց պաշտոնապես չեն բարձրաձայնում, որ չհակադրվեն Երևանին։ Դե միանշանակ է, որ ենթակայություն կա այսօրվա բռնազավթիչների ներքո գտնվող այս իշխանություններին։ Հանրապետական Գագիկ Մելիքյանը հակադարձում է, նույնիսկ սահմանային օգոստոսյան լարվածությունը չէր կարող անկախության ճանաչման պատճառ դառնալ։ Հանրապետության նախագահը այդ առումով իր դիրքորոշումը հայտնել է նույնպես, որ եթե կարիքը լինի և եթե հանկարծ ռազմական գործողությունների վերեսկսման անհրաժեշտությունը Ադրբեջանի կողմից նորից բարձրացվի, ապա այդ պարագայում մենք անմիջապես կճանաչենք։ Եթե մենք ունենայինք ընտրությունների միջոցով ձևավորված իշխանություն, ապա այս տիրույթում չէինք գտնվի, այլ կհետապնդեինք մեր ազգային շահը։ Այսօր այն անձին, ովքեր որ հանդես են գալի Հայաստանի Հանրապետության անունից, ովքեր որ գնացին 2008 թվականին ստորագրեցին Մայնդորֆյան այդ հռչակագիրը, հայ-թուրքական արձանագրությունները, դրանք ուղղակի նշանակված անձինք են, իրենց ինչպես հրամայում են, ինչպես կարգադրում են, նրանք այդ կարգադրության ներքո գործում են։